Բայց Նիկոլ Փաշինյան, դու ես հասկանում եմ դու ինչ նկատի ունես, որ այսօր ասել է 63 տարեկան էլ թոշակի գնալու տարիք չի, չէ՞։ Մենակ էդ չի ասել, ասել է 63 տարեկան պետք է մանր բիզնես դնել։ Փորձը կուտակել ես, ասում է, բայց առաջվա պես բան, ասում է, առաջ ասում էին, բանը, եթե երիտասարդությունը իմանար, իսկ ծերությունը կարողանար, հիմա ասում են ծերություն չկա, ասում է 63-ն ինչ տարիք է, 65-ը ինչ տարիք է, 75-ը ինչ տարիք է, դե բիզնես դրեք։ Այդ սկզբունքից ելնելով, իրան հələ շուտ է։ Մտածում ես, չես մտածել ինչի համար է դա ասում։ Թոշակային թոշակի տարիքն է բարձրացնելու, ինչ է դա։ Չէ, ասում է, հանկարծ մտներովը չանցնի, թե ես 63 տարեկանում, 65 տարեկանում, 75 տարեկանում թոշակի եմ գնալու։ Ես սենց հա, վերջ, էս ինձ թվում է 750-ում էլ է մեր հետ լինելու, տենց։ Չէ, մենք չենք կլինի, բայց ինքը կարող է լինի, հեմ որ մեր մեծերը սենց մի բան էին ասում, է պոզերը հանելու։ Ինքը իրան թվում է, թե ինքը պոզեր է հանելու։ Չնայած իրականում երևի հանել է, ուղղակի չի երևում։ 100%։